Եթերում ազատ լուրերն է, տաղավարում Այդա Կիրակոսյանն է, բարև ձեզ։ Հայաստանի Հանրապետության արժան նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությանն ընդունել է Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Էբրահիմ Ռայիսին։ Զրուցակիցներն անդրադարձել են երկկողմ տնտեսական հարաբերություններին։ Պետք է նշեմ, որ տարածաշրջանային տրանսպորտային հաղորդակցությունների զարգացման համատեքստում Իրանի Իսլամական Հանրապետության հետ Հայաստանի Հանրապետության երկաթուղային կապի հաստատումը մեր օրակարգային կարևորագույն հարցերի շարքում է, ասել է Ալեն Սիմոնյանը։ Արժան նախագահն Իրանի նախագահին է ներկայացրել ադրբեջանա-թուրքական տանդեմի կողմից Արցախի դեմ սանձազերծված հետպատերազմյան իրավիճակը, հումանիտար խնդիրները և Լեռնային Ղարաբաղի ադրբեջանի վերահսկողության տակ անցած հայկական պատմամշակութային արժեքների պահպանության հարցը։ Ալեն Սիմոնյանը տեղեկացրել է, որ Ադրբեջանը պետական մակարդակով ոչնչացնում է արժեքավոր ժառանգությունը, և Իրանը կարող է օրինակ ծառայել Ադրբեջանին այս հարցում։ Մենք մեր բոլոր բարեկամների համար դժվար օրերի ընկեր ենք, դրանով ենք առաջնորդվում։ Իրանական ընկերությունն ու բարեկամությունը ցուցաբերվում են դժվարությունների ժամանակ, նշել է Իրանի նախագահ Էբրահիմ Ռայիսին։ Ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցությունների կողմից մոտ 1.5 ամիս առաջ ձևավորված դիմադրության շարժման ղեկավարները որոշել են վերափոխել շարժման կառուցվածքն ու մարտավարությունը։ Երեք Ֆրանսիայի հրապարակից հանվել են վրանները և առավոտից մայրաքաղաքի երթևեկությունը վերադարձել է բնականոն ռեժիմի։ Ֆրանսիայի հրապարակում հավաքվածներից շատերը հավանաբար կպատասխանեն. Դե հա, չէ՞ որ մոտ 2 ամիս տևած հյուրախաղերից հետո կրկեսը, այլևս ավարտված է։ Սրանք կադրեր են Ֆրանսիայի հրապարակի այսօրվա տեսքից։ Մինչդեռ եկեք հիշենք, թե ոչ վաղ անցյալում ինչ էր հայտարարում Սերժ Սարգսյանի բարերով անվանակոչված ընդդիմության առաջնորդ Իշխան Սաղաթելյանը։ Դուք մի քանի օր հետո իշխանություն չեք ունենալու և իրավունք չունեք խոսել մեր ժողովրդի կանոնին։ Վստահեցնում եմ ձեզ, հաշված օրեր են մնացել սրանց։ Պարոն Սաղաթելյան, ինչպես նաև Նիկոլ Փաշինյանը այլևս իշխանություն չունի ասող մյուս ընդդիմադիրներ, այս ինչ պատահեց։ Հն, արդյունքում վերցրիք փողոցում ընկած այդ իշխանությունը, թե հասկանալով, որ ձեր լաուն լեթարգիկ քնով այդպես էլ քնած մնաց, եկակ ու ձեր իսկ ձեռքով ազատագրեցիք, այսպես ասած, անարիկ բերդ դարձած Ֆրանսիայի հրապարակը։ Երբ ընդամենը 2 օր առաջ լրագրողները Սերժ Սարգսյանին հարցրել էին, թե արդյոք համաժողովրդական շարժումը կունենա այն ցանկալի արդյունքը, որին ձգտում է հասնել, Սարգսյանը պատասխանել էր. Ավ, նախագահ ունեմ, որ աշխարհը չունի, փառք ու պատիվ Սերժ Ազատի Սարգսյանին, սիրում եմ ես քեզ կյանք։ Մի քիչ սպասեցինք ու այդ խորհրդավոր «վաղը չէ մյուս օրը» վերջապես եկավ։ Եկավ ու բոլորս էլ լսեցինք, թե ինչ է ասում Իշխան Սաղաթելյանը։ Հաղթանակը բոլորինս է, հաղթանակը այս հրապարակում գտնվող յուրաքանչյուրին է, բայց պատասխանատվության հասցե այլևս չփնտրեք։ Կներեք, իսկ ինչ հաղթանակի մասին է խոսում Սաղաթելյանը, դե երևի բարոյական հաղթանակը նկատի ունի։ Ինչևէ, պարոն Քոչարյան, իսկ գուցե դուք իմանաք։ Ինչու շարժումը… Ամեն դեպքում որոշել եմ հարցազրույց չտամ։ Ինչու շարժումը հետ կանգնեց։ Ինչու շարժումը հետ կանգնեց, պարոն Քոչարյան։ Պարտավորության փոփոխության մասին ինչ կասեք, ինչու նման որոշում։ Բայց ես ասացի, որ հարցազրույց չեմ տալիս։ Մարտավարությունը որքանով է այդ մարտավարությունը։ Դուք չեք լսել։ Մենք լսեցինք, երբ արդեն տեսնում ենք։ Ոնակ ես լսել եմ եւ ամեն ինչ։ Անից հետո էլ թերևս։ Հարգելի պատգամավորներ, խնդրում ենք զբաղեցնել տեղերը, նիստը սկսվում է։ Դե ինչ, հարգելի ընդդիմադիրներ, կհանդիպենք արդեն ազգային ժողովում։
Ձիանա Դավթյան, Free News, Ազատ Լուրեր. Հայաստանում գիտության ու գործարարության գործակցության զարգացման և գիտության առևտրայնացման հնարավորությունների բացահայտման նպատակով Էկոնոմիկայի նախարարությունն անցկացնում է գիտության և գործարարության օրեր միջոցառումը, որին մասնակցում են հայազգի հայտնի գիտնականներ, ճանաչված գործարարներ։ Գիտելիքահենք տնտեսության զարգացումը յուրաքանչյուր պետության առաջընթացի կարևոր ուղություններից մեկն է։ Հայաստանի համար ևս գլխավոր առաջնահերթությունը գիտելիքահենք տնտեսության կառուցումն է։ Գիտության և գործարարության օրեր 2022 գիտաժողովի ընթացքում հայտարարեց Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Հայաստանն այսօր հնարավորությունների երկիր է ժամանակակից կրթված աշխատասեր մարդկային կապիտալով և բազմաթիվ երկրների հետ գործակցության տարբեր ձևաչափերով։ Գործարար միջավայրում գիտահետազոտական բաղադրիչի ինտեգրման, նորարարության և գիտատար ձեռնարկությունների խթանման և աջակցության մեխանիզմների ներդրման, ինչպես նաև տնտեսական աճի ապահովման գործում, մենք հատկապես կարևորում ենք պետություն և գիտություն գործարար համայնք կապը։ Նախարարի խոսքով պետք է ուժեղացնել գիտական հաստատությունները, համախմբել գիտական ամբողջ ներուժը և զարգացնել պետությունը։ Նշված գործընթացի առավել արդյունավետությամբ կազմակերպելու և խնդիրների լուծման ճիշտ բանաձևերը գտնելու համար անհրաժեշտ է մեր բոլորիս ջանքերի համախմբումը։ Գիտելիքի վրա հիմնված տնտեսության կառուցումը կառուցելու մեր տեսլականը միանգամայն հիմնավորված է։ Մենք շարունակաբար խորացնելու ենք գլոբալ տնտեսության ինտեգրվելու գործընթացները, աշխարհին առաջարկելով մեր մտավոր կարողությունների արգասիքը, իսկ աշխարհում հայ գիտնականների և ինովատորների ներդրումները, որոնք բեկումնային են եղել մարդկության առաջընթացի համար, հայտնի են բոլորին։ Ըստ Վահան Քերոբյանի, կառավարության առաջարկը շատ հստակ է Հայաստանը դարձնել տեխնոլոգիական կենտրոն, որտեղ մարդիկ կսկսեն իրենց բիզնեսը կամ կաշխատեն աշխարհի համար։ Համոզված եմ, որ գործարարության և գիտության օրեր 2022 միջոցառումը լուրջ խթան կհանդիսանա բիզնեսի և գիտության համագործակցության զարգացման, գիտության առևտրայնացման հնարավորությունների բացահայտման, նոր նախաձեռնությունների քննարկման և իրականացման համար։ Վստահ եմ, այսօրվա հանդիպումը մեծապես նպաստելու է մեր երկրի հետագա զարգացմանը։ Գիտության և գործարարության օրեր 2022 թվականի գիտաժողովին մասնակցում են հայտնի գիտնականներ և գործարարներ, միջոցառման նպատակն է գործակցության զարգացումը և գիտության առևտրայնացման հնարավորությունների բացահայտումը։ Մկրտիչ Իսրայելյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ Լուրեր։ Մեր երկրում բազմաթիվ հասարակական հաստատություններ կան, որոնց անունները միայն օտարալեզու են, հայերենը բացակայում է։ Լեզվի կոմիտեն զգուշացնում է, Հայաստանի պետական մարմինները, ձեռնարկությունները, հիմնարկները, կազմակերպությունները պարտավոր են ցուցանակները և գովազդի բոլոր միջոցները ձևավորել հայերեն, անհրաժեշտության դեպքում զուգակցելով այլ լեզուներով։ Լեզուն մեկ ընդմիշտ անփոփոխ տրված ու քարացած իրողություն չէ, այն շարունակ զարգանում է, ձեռք բերում նոր որակներ, ունենում լուծման ենթակա խնդիրներ, որոնք կարող են պայմանավորված լինել արտալեզվական, պատմական հանգամանքներով, լեզվական հանրության կյանքին, կենսապայմաններին առնչվող իրողություններով։ Սակայն մեր իրականությունում երբեմն գրավոր և բանավոր խոսքում աչք են ծակում և ականջ են սղոցում օտարալեզու այն բառերը, որոնց հայերեն ընդունելի համարժեքները կան։ Սրանք ըստ լեզվի կոմիտեի նախագահի արմատախի լանելն այնքան էլ դժվար չի թվում, որովհետև օտար տարրը խոսքում հեշտ զանազանվում է, մնում է իմանալ հայերեն համարժեքը և դրանք գործածելու որոշում կայացնել։ Սա Հայաստանն է, սա հայերենի երկիրն է, պիտի անդադար օրը բացվի այս բանը ասվի, որ մարդիկ հասկանան, մենք դեմ չենք օտար լեզուներով գրություններին, եթե նրանք զուգակցվում են, նախ հայերենը, հետո ինչ ուզում եք, ռուսերեն, անգլերեն, տեղկավոր գուցե պարսկերեն և այլն։ Բայց մարդիկ հազար ու մի պատճառաբանությամբ առաջ են մղում օտար լեզուն։ Հայաստանում բազմաթիվ հասարակական նշանակության հաստատությունների անունները միայն օտարալեզու լինելու փաստով Լեզվի կոմիտեն 2019-ից 22 թվականների ընթացքում հարուցել է 148 վարչական իրավախախտման վերաբերյալ վարույթ և դիմել դատարան, սակայն դատարանի ծանրաբեռնվածության պատճառով ոչ բոլոր գործերն են ավարտին հասել։ Լեզվի կոմիտեի ներկայացրած հայցերի մի մասը բավարարվել է կամ էլ մերժվել տարբեր պատճառներով։ Այստեղ ջանքեր են պետք և գիտակցված լուրջ վերաբերմունք, պաշտպանելու պետական լեզվի շահը,
Երբ մենք ասում ենք պետական լեզվի շահը, նշանակում է նա ունի օրենքով իրեն վերապահված նախապատվություն, գերակայություն եւ այլն, եւ մենք պարտավոր ենք դրան հետևել։ Ինչ վերաբերում է հեռուստատեսության եթերում հայերենի սխալ գործածությանը, Դավիթ Գյուրջինյանն ասում է. Զարհուրելի նա է, որ մենք խառնում ենք մակարդակները կամ այդ ոճական շերտերը։ Ասենք մարդկանց թվում է, որ հումորային հաղորդում է, անպայման պիտի ցածր կարգի հայերեն լինի, ուղղակի ցածր կարգի, զարհուրելի։ Եթե սերիալ է հայկական ոչ թարգմանական, մեր արտադրության անպայման պիտի բոլորի խոսքը անկանոն լինի։ Եթե վարչական դատարանը լեզվի կոմիտեի հայցը բավարարում է, զանցան գործած անձը տուգանվում է միջինը 250 000 դրամով, որը քիչ չէ։ Լեզվի բնագավառում իրավախախտումները կանխարգելելու նպատակով Հայաստանի լեզվի կոմիտեն շարունակ մշտադիտարկումներ է իրականացնում հրապարակային գրվածքների, մասնավորաբար ցուցանակների, գովազդների լեզվավիճակը ստուգելու ուղղությամբ։ Հիմա մեր աշխատակիցները այս պահին Երևանի կենտրոնական մի քանի փողոցներում իրազեկիչ գրություններ են հանձնում տնտեսավարողներին, որ համապատասխանեցրեք օրենքի պահանջին։ Կնիքով, իմ ստորագրությամբ մարդիկ իրազեկված են, սա էլ է իրազեկում, երբ իմ ասում եմ։ Մեր կայքն է այդ մասին գրում լեզվի կոմիտե կետ հայ կայքը։ Սոցիալական ցանցերում մերեջերն են անդադար այդ մասին խոսում։ Հայերեն բառերով, բայց օտար մտածողությամբ ձևավորված կառույցների հարցն ավելի նուրբ է, քանի որ արտաքուստ խոսքի կազմիչները մայրենի լեզվով են, և ոմանք չեն զգում, որ ասվածն իրականում հայերեն չէ։ Ուստի օրենքին հետևելուց բացի, տարրական հարգանք պետք է դրսևորել սեփական երկրի քաղաքացիների նկատմամբ։ Հիշենք, նախ հայերենը պետք է լինի, հետո օտար լեզուն։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Մոտ 25 տարվա դադարից հետո աշխարհահռչակ կանադահայ դիրիժոր Փիթեր Ունջյանը կրկին ելույթ կունենա Հայաստանում։ Դիրիժորական աշխարհում հայտնի Ունջյանի ղեկավարությամբ ազգային ֆիլհարմոնիկի համերգը կկայանա հունիսի 17-ին Արամ Խաչատրյան համերգասրահում։ Փիթեր Ունջյանը Հայաստանում է։ Աշխարհահռչակ կանադահայ դիրիժորը հանդես կգա Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ։ Համերգի մենակատարն է հանրահայտ ջութակահար Ռոբերտ Մկդաֆին։ Իրականում այս համերգի գաղափարը պարոն Մկդաֆիինն է։ Երբ նրան առաջարկեցին գալ Հայաստան եւ ելույթ ունենալ, նա ասաց. «Ես կգնամ Հայաստան, եթե ինձ հետ գա պարոն Ունջյանը եւ ղեկավարի այդ համերգը»։ Մենք միմյանց ճանաչում ենք 1976 թվականից։ Միասին Ջուլիարդի անվան դպրոցում ենք սովորել։ Նաեւ մեր ընտանիքներն են շատ մտերիմ եղել։ Մենք միասին ավելի քան 20 համերգ ենք ունեցել։ Արդեն 5 տասնամյակի ինչ կանադահայ աշխարհահռչակ դիրիժոր Փիթեր Ունջյանը կիսում է երաժշտության հանդեպ իր ծերը հանդիսատեսի հետ։ Դիրիժորական աշխարհում հայտնի լինելով իր կատարյալ վարպետությամբ, նա կերտել է բազմակողմանի մասնագիտական կենսագրություն, նաև որպես ջութակահար, պրոֆեսոր եւ գեղարվեստական խորհրդատու։ Ունջյանը մեր ժամանակների կարևորագույն դիրիժորներից է։ Մենք կորոնավիրուսային իրավիճակով պայմանավորված չկարողացանք Հայաստան գալ, սակայն հիմա արդեն այստեղ ենք։ Հայաստանն ունի հոյակապ նվագախումբ, որն այսպես ասած բավականին առատաձեռն է երաժշտությունը հանդիսատեսին պարգևելու հարցում։ Նրանք հաճույքով են աշխատում մեզ հետ, ես մեծ հպարտություն եմ զգում տեսնելով, թե ինչ մակարդակ ունեն, ինչ երաժշտական արտահայտչականություն են ցուցաբերում։ Այստեղ ամեն ինչ շատ բարձրաճաշակ է, ի դեպ ես այստեղ եղել եմ նաև 25 տարի առաջ։ Միջազգային մամուլն ու հեղինակավոր երաժշտակնադատները նկարագրում են Ունջյանին որպես մասնագիտական ձգողությամբ, հզոր մեկնաբանությամբ, կատարյալ տեխնիկայով դիրիժորի, որի յուրաքանչյուր ելույթը վառ իրադարձություն է։ 14 տարի լինելով Տորոնտոյի սիմֆոնիկ նվագախմբի երաժշտական տնօրենը, ներկայում պատվավոր դիրիժորը Փիթեր Ունջյանը ճանաչվել է Տորոնտո քաղաքի գլխավոր ստեղծագործական շարժի ճյուղը։ Այժմ Ունջյանը Կոլորադոյի սիմֆոնիկ նվագախմբի գլխավոր դիրիժորն է։
Մոտ 25 տարվա դադարից հետո Փիթեր Ունչյանը կրկին հանդես կգա Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ, որի գեղարվեստական ղեկավարն ու գլխավոր դիրիժորը Էդուարդ Թոփչյանն է։ My maturity maybe wasn't Բրամսի ջութակի կոնցերտը ընտրել եմ հիմա Հայաստանում կատարելու համար։ Իրականում այն կատարել եմ 40 տարի առաջ, երբ երիտասարդ էի։ Այն ժամանակուց այնքան հասուն չէի եւ այնքան էլ լուրջ չէի վերաբերվում այդ ստեղծագործությանը։ Սակայն հիմա, երբ անցել են երկար տարիներ, այս ամերգի համար ընտրեցի հենց այս ստեղծագործությունը, քանի որ կարծում եմ եկել է այն պահը, որ բավական հասունացել եմ այդ գործի մեկնաբանման համար։ Այս ընթացքում, երբ իմ ընկեր Փիթերի հետ փորձեր էի անում, նա ինձ համար բացահայտեց բազում գաղտնիքներ։ Ծրագրում կհնչի սիմֆոնիկ երգացանկի ամենագեղեցիկ և նշանակալից ստեղծագործություններից Դվորժակի 9-րդ սիմֆոնիան և Բրամսի ջութակի կոնցերտը։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։ Այժմ ծանոթացեք նաև եղանակի տեսությանը, իսկ մենք կհանդիպենք։